Բարև ձեզ հարգելի հայրենակիցներ, այսօր Իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալել ենք ռեստորանային ոլորտում երկար տարիների փորձ ունեցող, այժմ ռեստորանային ոլորտում աշխատող Անահիտ Սիմոնյանին։ Բարև ձեզ, Տիկին Սիմոնյան, շնորհակալ ենք համավարակի պայմաններում մեր հրավերը չմերժելու եւ այն ընդունելու համար։ Տիկին Սիմոնյան, հայտնի է, որ կորոնավիրուսը իրական ազդեցությունն է թողել նաև հենց ռեստորանային բիզնեսի վրա։ Ինչ իրավիճակ է այսօր ռեստորանային ոլորտում, որոնք են խնդիրները եւ այս պայմաններում եւ բարձեն հայտնի է, որ 4 անգամ պետք է հետաձգվի երկարաձգվի արտակարգությունը, ինչ ակնկալիքներ ունեք այս առումով։ Ես ընդհանրապես ակնկալիք չունեմ, որևէ լավ ակնկալիք մեր պետությունից, մեր կառավարությունից։ Սա անմտություն եմ համարում, անկեղծ ասած։ Եթե Հայաստանում բոլոր ոլորտները աշխատում են, ինչու պետք է ռեստորանային ոլորտը առաջին հարվածի տակ ընկնի։ Դե բնականաբար բոլորիս հայտնի է պատճառները, որտեվ Նիկոլը վախենում է ժողովրդի ըմբոստությունից։ Ինքը ընդամենը կարող ասի, այո, ես վախենում եմ հարահավաքներ կազմակերպելու, ահա ինձ տապալում է, բացի բոլոր ոլորտները, մարդիկ մեղք են, աշխատել են ուզում։ 5 ամիս է մենք տանը նստած ենք, սա նորմալ չի։ Ընդհանրապես դա իսկ ակնկալիք ընդհանրապես ես չունեմ, որևէ լավ ակնկալիք։ Ես կարծում եմ, սա հավետ պահելու է, որտեղ արդեն ինքը հասկացել է, որ ժողովուրդը ըմբոստացել է ոտքի ականգնելու, եւ ես կոչեմ անում, որ այո, պետք է մի մարդու նման բոլորս ոտքի կանգնենք, պաշտպանենք մեր երկրի իրավունքները, մեր պետականությունը։ Կարծում եք, որ արտակարգության երկարաձգումը ընդամենը արհեստական բնույթ է կրում։ Միանշանակ։ Միանշանակ դա այդպես է, երկրորդ տարբերակը չկա։ Տիկին Սիմոնյան, ես գիտեմ, որ դուք այն Հայաստանի Հանրապետության քաղաքացիներից էիք, ովքեր 2 տարի առաջ ամեն դեպքում հույս ունեիք, որ փոփոխություններ են տեղի ունենալու, որ իրավիճակը գնալու է դեպի լավը, հա, ինչպես Նիկոլ Փաշինյանն էր ասում, ապրելու ենք ուրախ, երջանիկ Հայաստանում։ Այս 2 տարիների ընթացքում ինչը ձեզ ստիպեց, որպեսզի դուք ձեր տպավորությունը փոխեք։ Գիտեք, անկեղծ ասած, ես ի սկզբանե չեմ ընդունել Նիկոլ Փաշինյանին որպես երկրի ղեկավար։ Այդ իր ընդդիմադիր տարիներին իր ելույթները, իր պահվածքները ոչ ադեկվատ մարդու տպավորություն են թողել անձամբ իմ մոտ, եւ ես կողմ չեմ եղել իրան, համախոհ չեմ եղել, բայց հույս ունեցել եմ, որ ինչ-որ լավ բան կփոխվի։ Պարզապես ինքը, ես կարծում եմ, ինքը իր պահվածքով, իր այս հակաքրիստոնեական քաղաքականությամբ, այս մանկապղծական, չգիտեմ, բառը ավելի ճիշտ ոնց կարող եմ ձևակերպել, այս քարոշությամբ ինքը ոսկե ջրեց նախկինների անունները, որ ինքը այդքան ամեն երկրորդ բառը նախկինների անունն է տալիս, պարզապես նա ոսկե ջրեց նախկին ղեկավարների անունները։ Դե իհարկե Լևոն Տեր-Պետրոսյանի մասին չի խոսքս, որտեվ մենք բոլորս էլ գիտենք, որ այս երկրի թալանը, այս ամեն ինչը սկսվել է Իրանից։ Իսկ Ռոբերտ Քոչարյանի, Սերժ Սարգսյանի անունը, այո, ինքը ոսկե ջրեց, ես կարող եմ ասել։ Անդրադառնանք ռեստորանային ոլորտին, հա, այսօր աշխատատեղերի պակաս կա արդեն գործազրկությունը, հա, դուք այ ոլորտից առավել տեղյակ, մի փոքր կմանրամասնենք խնդիրների մասին, բացի այն, որ փակ են ռեստորանները, աշխատատեղի խնդիր կա, ի՞նչ խնդիրներ կան առհասարակ այսօր այդ ոլորտին վերաբերվում։ Դե գիտեք ինչ, ես կարծում եմ, եթե նույնիսկ բացեն էլ, մարդիկ այնքան տրամադրություն չունեն, այնքան վատ են զգում, ուրախություն չկա, բոլորի դեմքից տխրություն է թափվում, բայց դե ռեստորանը գիտենք, որ ուրախ ժամանց անցկացնելու վայր է, կլուբերը նմանապես, մեծ հզոր քանակությամբ աշխատողներ կան, որ ասենք նստած սպասում են ինչա լինելու։ Ես կոնկրետ ապահովված մարդ եմ, ես շատ լավ ապրել եմ բոլոր նախագահների ժամանակով, հիմա առավել եւս, բայց սա մենակ իմ խնդիրը չի, սա մեր ազգի խնդիրն է, մեղ կա մեր ազգը, մեղք են մեր երեխեքը, հասկանում եք, չի կարելի սենց։ Եթե Նիկոլ Փաշինյանը ինձ լսում է, ես ուղակի կոչ եմ անում մեր ժողովրդի անունից, մի քիչ մտածեք մեր մասին։ Դուք ո՞նց եք քնում, ո՞նց եք հանգիստ քնում, դուք մեր երկրի հայրն եք, մեր ժողովրդի հայրն եք դուք, ո՞նց եք դուք ձեր գլուխը դնում բարձին, երբ որ ձեր երեխեքը կուշտ են ու 100 հազարավոր երեխեք հացին կակա են ասում, այ մտածեք այդ մասին։ Եվ ուզում եմ ասել, որ աշխարհը ձեր շուրջը չի պատտվում, մտածեք այդ մասին, բոլորը ըմբոստացել են, բոլորը ոտքի են կանգնելու,
Եթե դուք ունենաք ինքնասիրություն, դուք պետք է հրաժարական տաք։ Ես ասում եմ սովորական քաղաքացի որպես եւ կոչ եմ անում իմ համախոհների անունից։ Ընդհանրեն այդքանը։ Տիկին Սիմոնյան, այ դուք նշեցիք, որ ամեն դեպքում դուք ինքներդ էլ կոչ եք անում, որ հասարակությունը համախմբվի եւ այս ամենին վերջտրվի, բայց գիտենք, որ արտակարգության պայմաններում ցույցերը, բողոքի ակցիաները արգելված են։ Այս պայմաններում ինչպես եք տեսնում ձեր պայքարի ձևը։ Իմ պայքարի ձևը պետք է ըմբոստանալ ընդհանրեն։ Այն անձիկ ովքերը, որ ըմբոստանում են, պարկեսնում են ասֆալտին, պատերին են ձեփրտում, դուք նման մտավախություն չունեք։ Բոլորովին։ Եթե պետքա հայ ոստիկանը, եթե պետքա Նիկոլ Փաշինյանը հրամանտա, որ հայ ոստիկանը կնոջը պարկացնի ասֆալտին կամ ծեփի պատերին, ես ոչինչ չունեմ ասելու։ Եվ օր-օրի տատս մի հատ շատ լավ խոսք ուներ, դուք ձեր տեղը քարով եք լցնում, պարոն Փաշինյան, լավ մտածեք, ժողովուրդը գազազել է, մտածեք, ինչ լավ բան անեք մարդկանց համար։ Իմ մասին եթե մտածում եք եւ իմ նման շատերի, դուք պարտավոր եք ապահովել աշխատանքով։ Եթե հարահավաքները թույլ չեն տալիս, մի թույլ տվեք էլի, բայց մարդկանց գործ տվեք, աշխատանքով ապահովեք։ Եվ այս բանկերի հարցերը ես շատ կուզեմ ասեմ, գիտեք, ինչ ասենք, իմ ոլորտ ռեստորանն է, բայց ես ցավ եմ զգում ամենը, ես ինքս էլ վարկատու եմ։ Ասենք ես երբ որ վարկ եմ վերցրել պետությունից, ես ակնկալիք չեմ ունեցել, որ կարողա ֆորս մաժորային վիճակ ստեղծվի, ու ես այդ գումարը չտամ, կամ պետությունը ինձ ընդհանրապես պետքա կանգնեցնել այդ պրոցեսը մի քանի ամիս։ Եվ սա դիտավորություն էր, ես կարծում եմ, մեր ղեկավարության կողմից։ Պարոն Փաշինյանը ասում է, դա բանկերի խնդիրն է, այստեղ կարողա։ Իսկ պարոն Փաշինյանը ով է, մեր երկրի ի՞նչն է, կարելի է իմանալ։ Մեր երկրի վարչապետն է եւ պատասխանատուն է բոլոր, եւ բանկերի համար, եւ ամբողջ ազգի համար ինքը պատասխանատու է։ Հասկանում եք, ես ըմբոստանում եմ նաեւ Աննա Հակոբյանի ասացների համար, որ մեր տղաները զոհվել են հանուն ոչնչի։ Այդ միտքը ինձ հուներից հանելա, ու ես դրա համար ոչ մի կերպ չեմ կարողանում Նիկոլ Փաշինյանի եւ իր վարած քաղաքականության շուրջ նորմալ խոսել։ Ես ըմբոստանում եմ։ Տիկին Սիմոնյան, ըստ ձեզ ինչով է ավարտվելու այս ամենը։ Ես կարծում եմ Նիկոլ Փաշինյանը պետք է հրաժարական տա, ներողություն խնդրի ազգից ու հրաժարական տա։ Բայց տեսեք, դուք ասում եք եւ ձեր նման շատերն են այդ կարծիքին, բայց այնուամենայնիվ պարոն Փաշինյանը եւ նրա համախոհները նշում են, որ իրականում որևէ դժգոհություն չկա, ընդհանրապես դժգոհությունները Facebook-յան եւ համացանցային մակարդակով են, իրականում մարդիկ գող ու երջանիկ են։ Ոչ։ Օվերտոնի պատուհան նման արտահայտություն կա, երբ որ մարդը ուզում է իր սուտը դիմացինը ընդունի, տվյալ դեպքում մեր հայ ժողովուրդը որպեսզի այդ սուտը ընդունի, ինքը ամեն օր դա է ասում։ Դա աշխատող տարբերակ է, բայց ոչ իմ նման, իմ ընտանիքի անդամների նման գիտակից մարդկանց համար։ Տիկին Սիմոնյան, դուք նշում եք, որ պետք է վարչապետը հրաժարական տա, ո՞ւմ եք տեսնում նրա փոխարեն, կամ որևէ քաղաքական գործիչ, ո՞ւմ ըստ ձեզ, ով ըստ ձեզ կարող է այս բեռը իր վրա վերցնել եւ պատվով տանել հայ ազգի հետ կապված բոլոր խնդիրները։ Ուրեմն նախկին փորձը հաշվի առնելով, ես այսօր մեկ հոգի եմ տեսնում, դա Ռոբերտ Քոչարյանն է, որը իր ես ընդհանրապես կապ չունեմ, որևէ կուսակցության չեմ պատկանում, բայց նրա ժամանակաշրջանում ապրած իմ Հայաստանը ուրիշ էր, հիմա ուրիշ է։ Ես իրան եմ տեսնում որպես լավ ղեկավար, լավ երկրի լավ նախագահ։ Իսկ հնարավորությունները նրա վերադարձի տեսնում եք հաշվի առնելով, որ նա դատական պրոցեսների մեջ է։ Իհարկե տեսնում եմ, պետք է մեղադրանք ժողովուրդը պետք է պայքարի, որտեվ այդ մեղադրանքը անհիմն է, ես դա վստահ եմ ասում, որտեվ բոլորս էլ գիտենք, որ մարտի 1-ը ով է կազմակերպել, զոհերը ինչի համար են եղել, բոլորս էլ շատ լավ հասկանում ենք, եւ եթե Ռոբերտ Քոչարյանի վրա 0.1% մեղադրանք լիներ, հիմա միգուցե արդեն նրան գնդակահարած լինեին։ Ամփոփելով մեր զրույցը, հա, ի՞նչ ակնկալիքներ ունեք, հա, ձեր պայքարից, որոնք որոշ սպասվում է, եւ առհասարակ Հայաստանի ապագան ինչպես եք տեսնում
Նիկոլ Փաշինյանով թե առանց Նիկոլ Փաշինյանի։ Ես իհարկե առանց Նիկոլ Փաշինյանի, եւ եթե մեր պայքարը ոչինչ չփոխի, եթե նորից Նիկոլ Փաշինյանը մնալու է, չնայած չեմ կարծում, ամեն դեպքում ինքնասիրություն ունի մի քիչ, բայց ունի։ Ես Հայաստանում չեմ ապրի, որտեվ Նիկոլ Փաշինյանը արժանի չի, որ իմ նման մարդը ապրի այս երկրում։ Ես իմ հայրենիքը կլքեմ միայն այն փաստի համար, որ ինքն այն ղեկավարը։ Ես այդքան վատ եմ զգում ինձ այս ամեն ինչի համար, որտեվ սա հատուկ դիվերսիա է հայ ժողովրդի հանդեպ։ Շնորհակալ ենք մեր հրավերը մերժելու եւ մեր տաղավարում հյուրընկալվելու համար։ Իսկ մենք հիշեցնենք մեր տաղավարում է ռեստորանային ոլորտի երկար տարիների աշխատակից, այժմ ոլորտի պատասխանատու Անահիտ Սիմոնյանը։